Ողջույն բոլորին, ձեզ հետ կարոտած շողիկն է եւ դուք դիտում եք շոգ բլոգը։ Այո, ես գիտեմ, որ դուք էլ ինձ եք կարոտել, քանի որ երկար ժամանակ է տեսանյութեր չեմ տեղադրել, բայց եկել եմ ձեզ ուրախացնելու, քանի որ այսուհետև ամեն շաբաթ իմ ալիքում դուրս է գալու նոր տեսանյութ։ Իդեպ նշեմ, որ ֆորմատը լրիվ տարբերվելու է մնացած իմ տեսանյութերից, ու հայկական YouTube-ում նման տեսանյութեր ես անձամբ չեմ տեսել։ Եթե դուք տեսել եք, գրեք մեր տվյալություններում։ Այսօր եկել եմ ուրախացնելու բուրգերների սիրահարներին, բոլոր նրանց, ովքեր քնում ու արտանում են այն մտքով, թե ի՞նչ լավ կլիներ այսօր բուրգեր ուտեի։ Հատուկ ձեզ համար այսօր միասին պատրաստելու ենք շատ համեղ բուրգեր։ Դե ի՞նչ, գնացինք։ Իհարկե, ստոպ։ Լիա, 18 տարեկան, հանրահայտ TikToker, սիրում է fast food, հատկապես բուրգեր։ Բակո ալիքը չէ՞ առողջ օգտակար սննդի մասին։ Դու չէի ասում, որ բուրգերը fast food-ը մի կեր։ Մորացել ես յետոլիկն ինչ էր ասում։ Ինչ էր ասում։ Երբ խոսում ենք fast food-ի մասին, հաստատ առաջի ուտեստը, որ մեր մտին գուկա, այդ բուրգերն է։ Շաղիկ, 31 տարեկան, գիտի երբ եւ ինչ ուտեք, որպեսզի չգիրանաք։ Ինչ է բուրգերը։ Նախ ինչպես գիտենք, բուրգերը կբաղկանա հացից, այսինքն բուրգերի հետ հատուկ հացը, կարալինի դարբեր քույներ, ինչպես հիմա գտեսնենք շուկաներում, կարալինի կարմիր, կանաչ, սև եւ այլն։ Իսկ ինչ են այդ քույները, հաստատ որ դրանք ներգ են, այսինքն երբ որ մենք ուտենք կարմիր հացով բուրգեր, հաստատ որ այդ կարմիր քույնը բազուկ չի, ոչ էլ օլիգա, այդ հաստատ որ ներգ է։ Նույնպես կանաչը, հաստատ ինքը սպանախչի կամ բրոկոլի չի, ներգ է։ Նույնպես սևը։ Շատ մարդիկ ինձ այսինքն հարցնեն, որ արդյոք այդ սև հացով պատրաստվածը դիետիկ է կամ ոչ։ Գուզեմ ասել, որ դիետիկ հաց գոյություն չունի, այսինքն չի կարա լինի դիետիկ հաց։ Հացը մնում է հաց, այսինքն ածխաջուր, հաստատ մարմնի մեջ կվերածվի գլուկոզ։ Իսկ ինչ է սև հացը։ Սև հացը էլի իր մեջ կա ներկ, շատ բարականերում կա իր մեջ կակաո, նույնիսկ խառնում են աձուկ։ Ինչի համար բուրգերը կհամարվի fast food։ Տենց չի, որ ինքը մենակ ֆրգի բաժարով է, որ ինքը վնասակար է, դեռ կարա լինի միայն 3-4 կդոր ֆրի, հաստատ 3-4 կդոր ֆրին, այդքան էլ վնասակար չի կարող դառնալ։ Հենց այդ միսի պատճառով, այսինքն հենց այդ հավի կամ միսի պատճառով է, որ ինքը դառնում է առողջ սնունդից fast food։ Երբ մենք միսը եփում ենք բարձր աստիճանի, այսինքն բարձր չերմաստիճանի, գրագի ենք ենթարկում այդ միսը կամ հավը, որևէ դետալի պրոտեինը, այնտեղ կհարաճանա շատ վտանգավոր նյութեր, այսինքն երբ որ ուղիղ շփում ունի այդ միսը գրագի հետ, այնտեղ արդեն կսկսի մսի քույնը դառնալ սև։ Հաստատ մենք էլ տեսել ենք, որ ինչպես մսի վրա այնտեղ սև կետիկներ կան կամ սև տենց մասեր կա։ Այդ սև մասերը շատ վնասակար է մեր առողջության համար։ Այն կարող են պատճառել քաղցկեղներ, տարբեր դեպքերի քաղցկեղներ, ի մասնավորի աղիների քաղցկեղ։ Անշուշտ որ նախընտրելի է ընտրել գրիլ դարբերակը եւ ոչ թե դաբագած դարբերակը, որովհետեւ երբ որ մենք գրիլ կանենք այդ հավը, հաստատ որ մի քիչ կալորիականություն է գնվածի։ Բայց ո՞վ է ասում, որ բուրգերը չի կարող լինել առողջ, համեղ եւ օգտակար, հմ։ Չեմ հավատում։ Արի գրած կանք, որ հիմա կպատրաստեմ այնպիսի բուրգեր, որը կլինի շատ համեղ, առողջ եւ ամենակարևորը օգտակար։ Բայց մի պայմանով։ Պիտի մեկ ամիս ընդհանրապես բուրգեր չուտես։ Ուրեմն դու էլ պետք է ասես վիդեոներ չի կարես։ Համաձայն։ Մեր առողջ բուրգերի համար անհրաժեշտ է ավոկադո, լոլիկ, սոխ եւ սխտոր, հազար սպանախ, բազուկ, եթե ցանկանում եք բուրգերը լինի կարմիր, հավի կրծքամիս, ձու, ցածր յուղայնությամբ թթվասեր, տոմատի մածու, մանանեղ, եգիպտացորենի ալյուր եւ քնջուտի սերմեր։ Այդքանը։ Դե ինձ սկսենք բուրգերի հացից, որը պետք է ստացվի շատ թեթև։ Դրա համար վերցնում ենք 2 ձուն եւ առանձնացնում դեղնուցը սպիտակուցից։ Դեղնուցին ավելացնում ենք սպանախ եւ միացնում բլենդերը։ Եթե չունեք սպանախ, ապա հոգ չէ, կանաչ գույն ստանալու համար կարող եք օգտագործել բրոկոլի կամ բազուկի տերևներ, իսկ կարմիրի եւ մանուշակագույնի գույնի համար հենց բազուկ։ Իդեպ մեկնաբանություններում նշեք, թե բնական ինչ գունանյութեր գիտեք դուք։ Գուցե հաջորդ անգամ պատրաստելիս օգտագործեմ հենց ձեր տարբերակը, այնպես որ գրեք։ Ստացված զանգվածին ավելացնում ենք 1 գդալ ալյուր։ Ես ընտրել եմ եգիպտացորենին, բայց դուք կարող եք վերցնել օրինակ վարսակի կամ ձեր նախընտրածը։ 1 գդալ անյուղ թթվասեր,
եւ լավ խառնում, որպեսզի փոքրիկ գնդիկներ չմնան։ Հա թե ինչ է լինում, երբ գերագնահատում ես ուժերը։ Ախր ես ինչ մեղք ունեմ, որ սկզբում այդ ափսեն է շատ փոքր։ Հետո չհասկացա թե ինչի, ձեռքը սկսեց ցավել։ Հենց այդ պատճառով ձեզ խորհուրդ եմ տալիս միանգամից օգտագործել հարիչ, որպեսզի ոչ դուք հոգնեք, ոչ էլ այդքան ափսե կեղտոտեք, որովհետև վերջում մեկա դուք եք լվալու այդքանը։ Համեմում ենք եւ շատ կամած ավելացնում սպիտակուցը դեղնուցին, ու դանդաղ խառնում, որպեսզի սպիտակուցը չնստի։ Այնուհետև բուրգերի տեսք ենք տալիս և 15 րոպե եփում 180 աստիճան տաքացրած ջեռոցում։ Հիմա շատ դժվար բան եմ ասելու, բայց պետք է դիմանաք։ Եփելու ընթացքում հանկարծ ու հանկարծ չբացեք ջեռոցի դուռը, որովհետև բուրգերի հացիկները միանգամից կթսկեն։ Ինչի՞ ստացվում։ Հակառակը, արի տես ինչ սիրուն է։ Շուտի երջանիկ դեմք։ Ամենահեշտը բուրգերի կոտլետի հարցն է։ Սոխը եւ միսը մանրացնում ենք, համեմում եւ տապակում ենք առանց ձեթի, չկպչող թավայի մեջ։ Սոուսի համար մեր անյուղ թթվասերին ավելացնում ենք մանանեխ, տոմատի մածուկ, սխտոր ըստ ձեր ճաշակի և վուալյա, մեր սոուսը պատրաստ է։ Տապեք դեն նետել ավոկադոյի կորիզը, քանի որ այն ձեզ հաստատ պետք կգա։ Ահա եւ ամենասպասված փուլը, հավաքում ենք բուրգերը։ Պես մեր բուրգերները պատրաստ են, իմ դիմաց դրված են իմ պատրաստած առողջ բուրգերները, իսկ Լիայի դիմաց դրված են այն բուրգերները, որոնք նա անընդհատ ուտում է ամիսը մի քանի անգամ, չէ՞ Լիա։ Շատ։ Այնպես որ այսօրվանից հետո գուցե Լիան որոշի, որ այսուհետ ծովելու է միայն առողջ բուրգեր։ Սկսենք արտաքին տեսքից, միայն գնահատականը լինի օբյեկտիվ։ Արտաքին տեսքից ֆաստֆուդը ավելի ախորժելի է։ Քո պատրաստածը ավելի հետաքրքիր է, մանավանդ որ գիտեմ, որ բնական գունանյութերով ես պատրաստել խմորը։ Հետևաբար ավելի օգտակար է։ Այս տարբերակը։ Շատ լավ, հիմա փորձենք թե այս տարբերակը, թե այս տարբերակը միասին ու տանք մեր գնահատականը։ Ասեմ, որ առաջին հայացքից ինքը բավականին ծանր է։ Զգադա, ինքը բավականին ծանր է ու այստեղ հավատացած եմ, որ կա լիքը կիլոկալորիա։ Այստեղ կտեսնեք, թե ինչքան մոտավոր կիլոկալորիա կա այս մեկ բուրգերի մեջ։ Ֆ
fast food ուտելուց հետո անմիջապես ուզում եմ խմել բնականաբար։ Ես նույնպես։ Շատ չոր է։ Դառնում ճիշտ ասում Լիան, ճիշտ նկատեց, որ ոնց որ ուզես անընդհատ ինչ որ մի բան խմես առաջին հենց կտորից հետո։ Զգացի մայոնեզը մեջը, որ իսկապես կալորիական է։ Պանիրներ, ահա որ զգացվում։ Պանիրը զգացվում է։ Ու միսը նույնպես չորա չէ։ Հիմա հերթը մեր բուրգերինն է։ Գնացի։ Լավ, իմ պատրաստած բուրգերը։ Ես ուղղակի ներկան գտնվում եմ։ Ինքը համեմատաբար երևի ավելի թեթև է։ Ահա, թեթև։ Ավելի փափուկ։ Ձենը։ Նայ, զգացվում ինքը շատ փափուկ է։ Այս։ Հանան երևի սայլ ես, կնացինք։ Ույ։ Պատկերացնում եք, եթե ես պարտվեմ, այլևս նմանատիպ տեսանյութեր չեմ նկարել, հուսով եմ համեղ աստացվել։ Կնացինք։ Սպասում եմ։ Մորը ավելի թեթև էր, ավելի միշտ գծեցի, ավելի յութեր էր իմ համար կոնկրետ։ Իսկ խմորը չեք հավատա, բայց ոնց որ թեթև շատ նուրբ ամպիկ ուտեք, այնքան թեթևա, ոնց որ ծվածեղ ուտեք, ծփած համեմատաբար նուրբ, շատ թեթև է խմորը, գրեթե, հա, բայց ձվի համը չի գալիս, գրեթե չի զգացվում խմորը, իսկ միսը, քանի որ մենք ենք պատրաստել ու առանց ձեթի ինքը շատ հյութեղ եղել ու շատ համեղ։ Դե ի՞նչ։ Մարդիկ սպասում են քո վերջնական կարծիքին, Լիա։ Համեղ էր արդյոք։ Չեմ ուզում խոստովանեմ, բայց իրոք շատ համեղ էր ու ոչինչով չի դիճում ֆաստ ֆուդին։ Իրոք շատ համեղ էր։ Այդ նշանակվա, որ մի ամիս ֆաստ ֆուդ չես ուտելու։ Հա։ Դե ի՞նչ, մենք հաղթեցինք ու ես կշարունակեմ նմանատիպ տեսանյութեր նկարել։ Գիտեմ, եթե հավանեցիք տեսանյութ, ապա դրեք Like-եր, անպայման գրեք մեկնաբանություններ, ինչպես նաև բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակը ու գրեք մեկնաբանություններում, թե հաջորդ թե ինչ ֆաստ ֆուդի մասին կցանկանաք, որ լինի տեսանյութը։ Դե ի՞նչ, կհանդիպենք հաջորդ անգամ։ Հաջողություն։ Տեսցի։